Այդ ձեր հարգելի հայրենակիցներ, ուղի եթերում նոյան տապանն է Երևանից։ Հիշեցնեմ, որ ուղի եթերի ընթացքում կարող եք զանգահարել ամերիկյան 818-97-5321 եւ հայաստանյան 060-35-11-31 հեռախոսահամարներով հարցեր ուղղել մեր տաղավարում գտնվող հյուրին։ Այսօր նոյան տապանի տաղավարում հյուրընկալել են փաստաբան Սուսաննա Սարգսյանին։ Բարև ձեզ, Սուսաննա։ Շնորհակալ եմ, որ մեր տաղավարում եք։ Ձեզ եմ շնորհակալ հրավերի համար։ Սուսաննա, կարծես թե ներքաղաքական իրավիճակի զարգացումները թույլ չեն տալիս, որպեսզի շեղվենք եւ հիշենք այն գործերը, որոնք մեծ աղմուկ բարձրացրեցին, մեծ աղմուկի արժանացան, բայց ամեն դեպքում դրանք էլ ինչ որ ձևով իրենց ընթացքով ընդանում են, պարզապես դրանց մասին բարձրաձայնել է պետք։ Հունիսի 3-ին քնչական կոմիտեն հայտարարություն տարածեց, որ ապօրինի ոչ երեխաների ապօրինի ոչ թե գրման գործով մեղադրանք է առաջադրվել 11 անձի։ Ուզում եմ այս գործի մասին խոսել, թե այդ մանրամասների մեջ ինչ կա եւ ընդհանրապես ակնկալիքները ինչպիսին են լինելու։ Ակնկալիքները այնպես չէ, որ արդարացված էին մեր կողմից այն արդյունքները, որին սպասում էինք։ Բնականաբար այս գործով համենայն դեպս հայտարարությամբ նշված է շրջանակներում չարդարացվեցին, քանի որ նախ չի խոսվում գործից մաս անջատելու մասին, բայց ինչի եմ կարևորում այս հանգամանքը, բայց կարծես թե այն շրջանակը, որի նախնական հայտարարությամբ քննչական կոմիտեն վերցրել էր եւ քննություններ իրականացնում, եւ եթե կհիշեք առաջին հայտարարությունը, որ կոմիտեն տարածեց, դա այն էր, որ քննություն է կատարվում, քննությամբ ձեռք են բերել փաստ, ձեռք են բերվել փաստերապացույցներ 2005-ից 2019 թվականին կատարված ենթադրյալ հանցագործությունների մանկավաճառության ապօրինի որդեգրումների փաստերով, հանգամանքների շուրջեր քննություն կատարվում, եւ չգիտես ինչի, այսօր արդեն հայտարարությամբ տեսնում ենք, որ այդ շրջանակը նեղացվել է եւ մեղադրանքի առաջադրվել 11 անձի եւ գործ ուղարկվել այդ 11 անձի առաջադրված մեղադրանքով դատարան 2015-ից 2018 թվականի ընթացքում կատարված ենթադրյալ հանցագործությունների փաստերով։ Այստեղ շատ տարօրինակ է, քանի որ ձեր տաղավարից, ձեր հաղորդումներով բազմից ենք բարձրացնել, թե ինչքան մարդիկ են դիմում, բողոքներ ներկայացնում, այդ բոլորի համարյա հարյուրավոր բողոքներ, դիմումներ ուղարկվել են քննչական կոմիտե, ճիշտ է, դրանց մի մասը ուղարկվեցին ըստ տարածքային ենթակայության ոստիկանությունում քննություն կատարվեց, կայացվեցին որոշումներ, որոնք հիմնականում դրական ելք մեր ակնկալվող ելքը չստացան ապացույցների բացակայության պատճառով, քանի որ ինչպես նախկինում նշել ենք, շատ խելացի արխիվներ ունեին, կոնկրետ գիտեին, որ թվականի որ փաստաթուղթը պետք է կոյուղաջրերը վնասեն կամ հրդեհները վնասեն, սակայն բանավոր հայտարարություն ստացանք, տեղեկություն ստացանք նաև, որ բուժհաստատություններից ծննդատներից մեկում պահակների կողմից, հա, պահակներին է հենց հանձնարարված եղել արխիվների որոշակի հատված այրելու։ Դե այս հանգամանքը չի հիմնավորվել, համենայն դեպս գրավոր հայտարարություն, հաղորդում չենք ստացել, որպեսի հետամուտ լինենք, այդ իսկ պատճառով ես այս պահին չեմ նշում այդ ծննդատան անունը, բայց եթե գրավոր անձի կողմից, ականատես ՎԿ-ի կողմից կունենանք համաձայնություն այս մասին հաղորդում ներկայացնելու, անպայման կներկայացնենք, քանի որ այստեղ մենք անմիջականորեն գործ ունենք ապացույցների վերացման հետ, այսինքն քրեական գործի համար նշանակություն ունեցող ապացույցներ կարող էին լինել նաև այդ ոչնչացված արխիվներում, քանի որ հենց կոնկրետ այդ ծննդատուն մենք ինքներս մի քանի հոգու համար հարցումներ ենք կատարել եւ պատասխան ենք ստացել, որ գոյուղաջրերի վնասման պատճառով, գոյուղիների վնասման պատճառով, չգիտես ոնց, վերևի հարկում գտնվող կամ մեջտեղի հարկերում գտնվող արխիվները վերացվեցին, ոչնչացվեցին, թրջվեցին, սակայն դրանից վերև եւ ներքև եւ կողքերի արխիվները պահպանվեցին։ Ավելի շատ մարդիկ կներգրավեին այս գործընթացում եւ երեխաների քանակն էլ, այդ որդեգրված երեխաների քանակն էլ հնարավոր էր ավելանալ։ Հնարավոր էր ավելանալ եւ կարծում եմ, որ այս ընթացքում նաեւ ավելացել է, սակայն մեզ համար անհասկանալի պատճառներով այդ ժամանակահատվածը ավելի նեղացվել է, սեղմվել է եւ դուրս են մնացել նաեւ այն դրվագները ժամանակային առումով, որ մենք ինքներս ենք ներկայացրել, հիմա վստահորդիս անունը չեմ հրապարակի, ինքը չի ճանաչվել դուժող, բայց միջև հիմա սոցիալական հարցերի նախարարությունում, այսինքն միջև հաղորդում տալու
pahă, granțvați ar italați horanul nazganunov, iar erehan arăcneca, iskmaire de revas minațeler inca. Evaiz hanga maknerov paimanaurat, nici neheda, cred că vor când ceagan comitan, iete ce am scalum, iar cu hazar. Xantvakani, Hulis, Kamhunis, Amisnerin, haytararutyuner taratsel, vor irenk chen haytararutyuner chen katarel, mijazgayin karrutsneri, masnaktsutyan veraberyal kam kriakan gortsov nergravats linelu kam masnakits motavor, ha, espesi bovandakutyam, ayo irenk knichakan komitet naman haytararutyun cher arel, yes ei naman haytararutyun arel, kani vor aystegh concret pasti het gortsunen yete yerexan orinakan karkov vorte gervele inche derevs nakharutyan kaykum mnatsel moranunov ayo mijazgayin karrutsnere petke nergravats linein ais gortsntatsin voch te dataxazutyan kogmits ugaki oren knichakan hartsumneri makardakov onsor dataxazi oknakanne lratvakannerits mekin hartsadrvats hartsazrutyum nshel voch te petke hartsumnerov bavararven ayl petke konkret nergravats linein gortsntatsnerin kani vor chi Linel orinakan portegărman past, e vierehan de revas mâna, ciorsing tari heto, vest tari heto, cam tasnumec tari heto, mâna mor anun azganon avastar, a când hait cortunen, hansavor schemaneri het. Cam în ce nișan acum, iete hivant, arohceacan, hantiner, unețoh, vierehanernen, portegărbel, în ce vor orenk ne pahanjum, canivor arohceacaneri, portegărman arașna hertuțune, derbate hastan, în hanra petuțian ca acaținerin, până canabar, Petuțian, caravaruțian, cohmis, licența vorbați, habatar magrebați, cazma gherbuțiune, spahvela, tevum, Italia, im habatar magrebați, cazma gherbuțiune, ev, irenț, haiastanian, nergațuți, spahvela, corțov. Arciocat, cazma gherbuțiune, ev, caravaruțian, ov, licența vorbele, cazma gherbuțian, ci hetac crel. Ai tiere, hanere, vor vorte, cărbele, naroc, ceaca, în hantine, rune, tece. Vera, scoguțiun, petuțiune, cam, licența vorbați, cazma gherbuțiune, ira. Canastrele, ai tere hanere arohcițian vrea. Arțochii ne-am smut harțel ce ne arăceați liete. Carohen, otarier, gria, caracaținere, vorte gren, arohceacan, hantiner, unețoh, iere haner. Ai tin spesiega, vor arohceere haner, in vorte grețin, până canabar, chex, bârșca, cam pasta, tăterop. Arțoc, ai petuțian, iraba pahnere, iraba pahneri, de s-a dat stum ce în hait nevel, ai bisi gorț în tasner, iete, hait nevel, in inci ce în arța na grevel. Ai hanga mancnere, arțoc, da, da, hazuțiune, ir când ceacan, harțum, nerum, cam când ceacan, comitem, parseț, bața, haiteți, bavarar, patas, haner, sparit, ստացավ թե չստացավ եւ այսօր այս հանգամանքները եւ մենք տեղեկություն չունենք դուժողների մասին չէ որ անգամ բարոյական վնաս հասնելու դեպքում անձը պետք է ճանաչվի դուժող քանի դուժող աներ գրաված էս քրեական գործով համենայն դեպս իմ անիկներ կա որ նույնիսկ չեն բարձրաձայնում այդ մասին Չեն բարձրաձայնում, համենայն դեպս բազմաթիվ ընտանիքներ էլ կան, որին վստահորդներն են ես եմ իրենց գործերով զբաղվել այդ 100-ից ավել որոնց գործերը պատա վերջնական հա դիմումները պատասխան չեն ստացել այսօր մենք որոշում չունենք քրեական գործ չհարուցելու քրեական հարուցված քրեական գործի վարույթը կարճելու քրեական հետապնդում չիրականացնելու այս անձանց դիմումները պատասխան չեն ստացել այս անձինք դուժող չեն ճանաչվել այսինքն եթե որոշակի ժամկետներում քննությունը կատարվել է եւ մենք պատասխան չունենք դեռևս այդ մարդկանց գործը բաց է դիմումները բաց են պատասխան չունեն եթե միջև որս հակառակ պատասխանը չունեն գոնե գործով պետք է ճանաչված լինեին դուժողներ որևէ պատասխան որևէ արձագանք քննչական կոմիտեից չկա ամեն անգամ դիմելուց ստանում ենք պատասխան որ գործը ծավալուն է եւ հնարավոր չէ միանգամից ժամկետի մեջ բոլորին պատասխան տանք լավ հասկացան գործը ծավալուն է այսօր այդ ծավալուն գործը արդեն դատարանում է 11 մեղադրյալ նախկինում նշվում էին տեղական ինքնակառավարման մարմիններ մաֆիայի մասիներ խոսվում նախարարություններ մանկատներ բուժհաստատություններ այսօր նայում ենք այդ մարդիկ կարծես թե գլխավոր դերակատարները դուրս են մնացել այս մեղադրանքի շրջանակներից եւ ինչով էր պայմանավորված որ անձով էր պայմանավորված շրջանակը նեղացնելը ում հանեցին քրեական մեղադրանքի եւ դատարան գնալու ծավալից հա մեղադրյալի այդ տիտղոսից ում հանեցին ում փրկեցին այս հանգամանքները պարզման ենթակա են եւ այս գործը այսպես ում փրկեցին Ես կասկածներ ունեմ, այս մա պահին փորձում եմ ես ինքս ինձ համար հասկանալ ճշտել, հա, կոնե ինձ հասանելի տեղեկություններով, թե ովքեր էին ներգրաված, չնայած շատ լավ գիտենք ներգրաված անձանց այն մեջ շրջանակը, որոնք այսօր մեղադրյալի կարգավիճակում չեն։ Ավելի վերևներում էին, ասես թե
Aveli verev nerumein, dranțis mecanis aile vescican, baiți ancam mahatsas linelu depcum, pe kekone harusver, kriakan gors, mavan yerkov, himkov, karchver, neman kriakan gors, rekanivor, ait anzanset, nefka impoh capaxvas gorsovanzin, vorong penakana barkanuțan ararka cedarțveți. Միջազգային կառույցների ացանները բնականաբար ներգրաված են։ Մեր երեխաները անարգել, նորածինները տարվել են, հանվել են Հայաստանի Հանրապետությունից և վաճառքը իրականացվել է արտերկրներում։ Մենք շատ լավ գիտենք նման տեղեկությունները, թեկուզ ոչ անվանական, հա, գաղտնի տվյալներով մենք փոխանցել ենք քննությանը։ Այս մասին ով պետք է քննություն կատարեր, ով պետք է արձագանքեր, ինչ է վախի մթնոլորտը շատ ավելի գերակայող էր, քան արդարության վերականգնումը, եւ արդյոք նման դեպքերը այսպես քողարկելով, իրական մեղավորներին թաքցնելով հնարավոր է կանխել ապօրինի որդեգրման և մանկավաճառության արատավոր երևույթները։ Բնականաբար ոչ։ Ես հասկանում եմ, որ ամեն մարդ, ամեն պաշտոնյա այդ համարձակությունը չունի, քանի որ իր հետևից էլ բազմաթիվ մեղքեր կան, որը կարող են այսպես շխկացնել ճակատին, բայց ամեն դեպքում, եթե չէին կարող, գոնե պետք է հրաժարվեին իրենց պաշտոններից, թողեին այն մարդկանց, որոնք կբացահայտեին այս գործընթացը ամբողջությամբ։ Եվ հարց, եթե չէիք բացահայտելու, ինչու սկսեցիք, եթե պետք է սկսեիք, հետո կծիկը մեծանար ու փորձ անեիք որոշակի… Կանախինում փակեր այդ թեման, ինչ որտեղ թույլ տվեցին, որ բարձրաձայնեն։ Ես կարծում եմ, ոչ թե թույլ տվեցին, որ բարձրաձայնեն, ոնց որ, տեսակ, ես միշտ համեմատությունները տանում եմ Եվրոպայում, Ամերիկայի Միացյալ Նահանգներում, պաշտոնատար անձանց գույքի վրա դրված կալանքները դեպարտամենտների կողմից և բռնագանձման վտանգները, և քանի որ տեղեկությունը, թե ինչ կլինի այդ գույքերի ճակատագիրը, կբռնագանձվի թե ոչ, պետք է տեղեկությունները փոխանցվի արտերկիր, գլխավոր դատախազության կողմից, Հայաստանի Հանրապետության կողմից, և այս գործը, եկեք զուգահեռներ տանենք, պարզ ակնհայտ է, չգիտեմ, համենայն դեպս ակնհայտ է, ով է տեսնում, դա ով չի տեսնում, Հայաստանի Հանրապետությունը ինչ տեղեկություններ կտա, այս պահի դրությամբ ում մեղադրանք կառաջադրվի, ում տվյալները ոնց կփոխանցվի, ըստ էության կփոխանցվեն, թե չեն փոխանցվի, դրանով պայմանավորված է գույքերը կբռնականցվեն, թե չէ։ Այ ապօրինի որդեգրումների գործով իրական մեղավորները և ամբողջ այս գործող անձան շրջանակը պատասխանատվության կենթարկվի, թե չէ, կամ ընդհանրապես կբացահայտվի, թե ոչ։ Եվ այս ամենը… Կհիշեք, ձեր մոտ մի անգամ հաղորդման ժամանակ ասի, այս իշխանությունը եկել է մի նախորդների, որ այդպես թափահարում են նախորդները, նախորդների մեղքերի մեղավորության, պատասխանատվության, վաղեմության ժամկետները անցկացնելու։ Նույն բանը կատարվում է այս երկու դեպքերում։ Ընդհանրապես բացեցին, աղմուկը բարձրացրեցին, տեղեկությունները բացահայտեցին, քողարկեցին կամ վերացրեցին, դաշտը մաքրեցին, շնորհակալություն շատ համեղ էր, ամեն մեկը գնացին իրենց գործերով։ Բայց հարցը հետևյալն է, և ես այս մասին ևս մեկ անգամ բարձրացրել եմ։ Այսինքն դաշտը բացեցին, թույլ տվեցին, որ ով ինչ դիտեր այդ տեղեկությունները, տրամադրել, և իրենք իրենց ձեռքով մաքրեին, պետք է, իհարկե, այն լավը ասված, քննություն այնպես պետք է տանես, որ ինքդ քո վրա դուրս չգաս, և այսօր, եթե իրենք իրենց վրա դուրս գային, իրենք էլ գործող, այսինքն քննություն կատարող անձինք էին, և հրաման տվող անձինք էին, այսինքն կարող էին հեշտությամբ իրենց մեղքերը մաքրել, հետքերը մաքրել, ինչպես ռուսերեն մի լավ խոսքը, իշի վետրով պոլե։ Այ սա արվեց։ Եվ այս անձինք, ովքեր հիմա հայտնվել են մեղադրյալի աթոռին, իհարկե մեղավորություն ունեն, իհարկե մասնակցություն ունեն, բայց ովքեր են իրենց հովանավորները, ովքեր են կարկառուն դեմքերը, ովքեր են այս մարդկանց շրջանառության մեջ դնողները, ճանապարհ հարթող, բացող և հովանավորչություն իրականացնողները, այսրանք բնականաբար դուրս մնացին, իհարկե դուրս կմնան, որովհետև այս իշխանությունը երբոր կդառնա նախկին, ևս համագործակցելու է այդ ուժերի հետ, կամ արդեն համագործակցում է։ Եվ մի անգամ ասել եմ, ևս մեկ անգամ կկրկնեմ, այս իշխանությունը երաշխիքներ ունի, որ իրենից հետո եկողը նույնությամբ քողարկելու է իր մեղքերը, ոնց որ ինքը նախորդներին, այսինքն ոնց որ եկա, որպեսի նախորդներին մաքրի։ Այս սրա մասին այսօր պետք է մտածեն, արդյոք իրենց նախորդը, հաջորդողը կներեք,
իրենց մեղքերը կկողարկի նույնությամբ, ինչպես իրենք մաքրեցին նախորդներին։ Ձեր գործը որն է լինելու, ինչ պետք է անել, ամեն դեպքում գործը գնացել է դատարան, պետք է հետևենք զարգացումներին, բայց դուք ունեք մարտավարություն ձեզ համար որոշած։ Մարտավարություն բնականաբար ունենք, մենք հանգիստ չենք նստելու, քանի որ եթե կան բարձրացվել են հարցեր, միանշանակ պետք է իրենց տրամաբանական ավարտին հասցվեն, անկախ նրանից, ով ինչ է կամենում, ով ինչ ցանկություններ ունի, ինչ նպատակներ է հետապնդում։ Այնպես չի, որ մեր ձեռքերը կապված ենք, մենք կամենք կաշկանդված ենք Հայաստանի Հանրապետության քննչական մարմինների կամ դատախազության կողմից առաջադրված մեղադրանքով։ Մենք ինքներս իրավունք ունենք հարցումներ կատարել արտերկիր, բնականաբար ոչ բոլոր հարցերը ով մեզ կտրվեն պատասխաններ, համենայն դեպս մասնավոր դեպքերով կարող ենք ստանալ մեր վստահորդներին վերաբերելի որդեգրման գաղտնիք չպարունակող դեպքերով, գոնե կստանանք այն տեղեկատվությունը, որը նվազագույն գոնե տեղեկատվությունը, ինչպես նաև Հայաստանի Հանրապետությունում էլ մենք ձեռնամուխ ենք լինելու բոլոր փաստերի բացահայտմանը, քանի որ այստեղ մեր ձեռքերը ավելի ազատ են, չնայած որ էլի եմ ասում, մենք հնարավորություն չունենք մտնենք արխիվ, ինքներս տեսնենք այդ արխիվները պահպանված են, թե ոչ։ Արխիվների պահպանության մասին օրենքները խախտված են, պայմանագրերը չեն երևում, արդյոք ազգային արխիվի այդ պայմանագիր ունեն, փոխանցել են ժամկետի մեջ և չեն փոխանցվել, ազգային արխիվը այդ ժամկետի մեջ պահպանել է, թե չի պահպանել, ինչպես նաև ԶԱԿՍ-ի արխիվները։ Մատյանների հետ կապված եք դուք բարձրաձայն։ Մատյանների հետ, իհարկե, լավ, արխիվները այրվեցին, բան մատյանները, որևէ արձանագրություն չկա, թե ինչ արխիվներ են, որ ժամանակահատվածի համար պահպանված արխիվներն են ոչնչացրել, ինչի ազգային արխիվներում պահպանված չեն այդ արխիվային տեղեկությունները, և այս հանգամանքների հետևից մենք անպայման գնալու ենք։ Անգամ այն ցինիկ պատասխանները, որ ստանում են, ես չեմ վախում այդ բառից, որովհետև տրված պատասխանները իրականում ցինիկ են, երբ որ անձը իր անձնական տվյալների մասին հարցում է, ասում է, քեզ չենք կարող տրամադրել, թող փաստաբանը հարցում անի, փաստաբանը հարցում է անում, չնայած որ անձի տվյալները անմիջապես ինքը իրավունք ունի ստանալու, փաստաբանը հարցում է անում, ասում են, երրորդ անձին չենք կարող տրամադրել։ Այնինչ, եթե վերցնենք իրավաբանորեն, ներկայացուցիչը նույն անձի լիազորություններն ու իրավունքներն է իրականացնում, բացառապես նրա հետ անբաժան իրավունքներից և պարտականություններից։ Այս օղակը, որ ստեղծվել է, իրենց ստեղծած օղակը իրենց շուրջ է սեղմվելու, բոլորն էլ պատասխան են տալու այս օր վաղը, թե մյուս օրը, որևէ մեկը պատասխանատվությունից չի կարող խուսափել, քանի որ այսօր արդեն 53-54 տարեկան մեռած երեխաները սկսել են փնտրել իրենց որդեգորույս մայրերին, հայրերին, սրանց դեմ ինչ են անելու։ Լավ, ծնողին խաբեցին, երեխային ո՞նց են խաբելու, որ ինքը մահացած, ի՞նչ է ստիպելու են հավատալ, որ ինքը մահացած է, ո՞նց են ստիպելու։ Սուսան, այս ժամանակահատվածը, որ հիմա է հենց այս ամենի չի մասին հետ հայտարարությունները արվում, ինչ-որ կապ տեսնում եք, ինչ-որ, թե պարզապես գործընթաց իր հունով ընթացել է և հիմա էլ արդեն, որ պետք է… Գործընթացը բնականաբար ընթացել է իր հունով և ոչ թե հենց իր հունով, այլ այն հունով, որով նախանշել են, ոչ մի շեղում այստեղ չկա։ Այն մարդիկ, որոնք պետք է դային կրեին պատասխանատվություն, այդ մարդիկ էլ կրելու են պատասխանատվություն։ Այստեղ արդարությունը պահպանված կլինի, թե ոչ, բոլոր դեպքերում լինելու են քավության նոխազներ, որոնք պատասխանատվություն են կրելու։ Ճիշտ է, պատասխանատվություն կգրեն բացառապես իրենց արարքների համար, թե նաև իրենց վերևի կանգնածների արարքների համար, դա հարցի մյուս կողմն է, դա արդեն պաշտպանության կողմի խնդիրներն են, բայց ամեն դեպքում սա այն հունը չէր, որով պետք է այս գործը ընթանար։ Եվ այս հայտարարություններն էլ ամբողջական չեն, և կարծում եմ, որ այստեղ այս գործի մեջ շատ բան թաքցվեց, չբարձրաձայնվեց, լավ հաշվի առնելով նախաքննության գաղտնիությունը, անհրաժեշտ տեղեկությունները չհրապարակելը, որոնք քրեական գործի համար էական և կարևոր նշանակություն ունեին, բայց ամեն դեպքում այս հնչեղ գործը, որը առնչվում էր լայն շրջանակներին հասարակության, չէր կարելի այս ձևով, այս եղանակներով այսպես ծածկադմփոց անել գնալ, սա անթույլատրելի է, և մարդիկ, ովքեր դիմումներ են տվել, նորից եմ ասում, գոնե իրենց դիմումի պատասխանը, ելքի մասին գոնե տեղեկություն պետք է ստանային։ Իսկ կան մարդիկ, որոնք դիմում չեն տվել, բայց ձեզ հետ կիսվել են, որ այս աղմուկից հետո կարողացել են գտնել իրենց երեխաներին, որտեղ ընտանիքներ կան, որ չուզեցին պարզապես այս մասին բարձրաձայնել։ Մեկ անձ էր եկել մեզ մոտ, որ պատահական գտել են, այսպես Հրազդանից ինչ-որ մի մեկը, Սևանից, եթե չեմ սխալվում, այո, մեզ էլ էին զանգահարել, մենք ձեր հեռախոսահամարը փոխանցեցինք, այո,
Sevanits, եթե չեմ սխալվում, Սևանից, որ պատահականության սկզբունքով, ինչ որ ընտանիքում ընդհարումների հետևանքով պարզվել էր, որ որդ է գրված երեխայը, այնինչ ըստ էության այդ երեխան պետք է որ ըստ ծնողների մահացած լիներ։ Այո, գտել են միմյանց, այսօր շատ ունենք դեպքեր, որ կասկածի տակ են, մարդիկ փորձում են ԴՆԹ-ն հանձնել, պարզելու իրենց երեխան է թե ոչ, իրենք իրենց մեջ են պարզում, բայց կան նաև մարդիկ, որ ուղղակիորեն այնքան են կապվել իրար, որ անգամ չեն ուզում ԴՆԹ-ը թեստ հանձնել, ուղղակի կարծում եմ սա սուտ հոգեբանական խնդիր է, որ գտել ենք, կապ չունի։ Եվ կան ընտանիքներ, որտեղ այդ երեխաները ավելի բարվոք վիճակում են մեծացել, քան այն ընտանիքները, որտեղ… Կան նման դեպքեր էլ կան, բայց ամեն դեպքում մենք ունենք երեխաներ, որ իրենք թեկուզ լավ ընտանիքում են, թեկուզ շատ գոհ են իրենց ծնողներից, բայց ամեն դեպքում ցանկանում են իմանալ, ճանաչել իրենց արյունակցական կենսաբանական ծնողներին, քանի որ դա շատ կարևոր է մարդու զարգացման, կայացման մեջ։ Չես ճանաչում արմատները, չես ճանաչում ինքդ քեզ։ Դուրս գան կարճատե գովազդային դաթարի, հարգելի հայրենակիցներ, ասեմ, որ հեռախոսազանգեր ունեն, գովազդից հետո կփորձենք պատասխանել նաև ձեր հեռախոսազանգերին, հետևեք խնդրեմ։ Իր անցյալի պատմությունը չիմացող ժողովուրդը երբեք չի կարող ապագա ունենալ։ Դու կարող ես իմանալ քո անցյալը։ Անիտուրը մայիսից հոկտեմբեր ամիսներին կազմակերպում է 4-ից 15 օրյա շրջագայություններ դեպի պատմական Հայաստան, Կիլիկիա և Կապադովկիա, Կարս, Անի, Վան, Էրզրում, Եդեսիա, Ադանա, Արարատ, Նեմրութ և Մուսալերներ, Հեքիաթային Կապադովկիա, հաճելի հանգիստ բարձրակարգ հյուրանոցներում, որից 4 օրը միջերկրականից օվեզերքին։ Տեսեք, ճանաչեք, սիրեք հայոց հավիտենական հայրենիքը։ Անի Տուր, դեպի ակունքներ։Hello to everyone. I am Benjamin Bogosyan, the host of the Viewpoint program on Noyan Tapan TV. Every Monday on the YouTube channel of Noyan Tapan TV, you will listen my assessments and analyses on the events which happened inside and behind Armenia. We will analyze the situation, domestic politics, foreign politics, and also the regional and international security dynamics. Every week on Noyan Tapan TV YouTube channel. Viewpoint with Benjamin Pogosyan. Tamara Pakhpagak, Miak Pakhpagakne, vor 98 թվականից ներմուծվում է Ամերիկա եւ ունի միջազգային բոլոր պահանջները բավարարող համապատասխան վկայական։ Աշխարհի տարբեր երկրներում լավագույն գնահատականի արժանացած եւ 2016-ի տարվա լավագույն Pakhpagak։ Բնական, համեղ եւ մատչելի գներով Pakhpagakը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական Pakhpagak, Tamara Pakhpagak եւ օգտակար եղեք ձեր հայրենակիցներին Հայաստանի մեջ։ Ձեր հիշարժան միջոցառումներին եւ խնջույքներին հրամցրեք լավագույնը, հայկականը, վստահություն եւ բնական համ։ Tamara, վայելեք գերագույն հաճույք։ Հարգելի հայրենակիցներ, Նոյան Տապանը կրկին եթերում է եւ հիշեցնեմ, որ իմ հյուրն է փաստաբան Սուսաննա Սարգսյանը։ Սուսաննա, ինչպես խոստացել ենք, զանգերը բավականին շատ է, փորձենք պատասխանել։ Լսում ենք ձեզ, դուք եթերում եք։ Հետա, լավ, շնորհակալություն, փորձենք այդ զանգի։ Ճիշտ ասած, տեխնիկական խնդիրների հետ կապված մենք միջև հիմա չենք ստացել զանգ, ամեն դեպքում մեր հաղորդումը ընթանում է, ու գուցե ձեզ մոտ է խնդիրը, չեմ կարող ասել, փորձենք մեկ ուրիշ զանգի։ Լսում ենք ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ։ Օգտվում ենք յուրին, փաստաբանին, գործը կատարում է ամբողջ ուժով եւ լավ գործ է կատարում, իսկ հարցը ձեզ է, որ այսենք արդարությունը մի քիչ արդարինելու համար մի անգամ էլ այդ 70% ծայ բերած կամ այդ մյուս կուսակցություններին բերեք, մայն այնք իրանք ինչ են ասում, որտեմ անընդհատ լսում ենք են 1%։ Լավ, ես ասեմ մեր հեռուստադիտողին, որ մենք նման հաղորդումներ ենք անում, պարզապես դուք պետք է հետևեք, որ տեսնեք, որ հրավիրում ենք նաև, այսպես ասած, իշխանական TV ներկայացուցիչներին, փորձենք այլ զանգի։ Լսում ենք ձեզ, դուք եթերում եք։ Հապարես է, դժվաղտաբար ձեր ծրագիր լավ չի երևում, խառնված է ամերիկայի կանալի հետ Հայաստանի։ Եվ հիմա նոր տեսնում եմ մեկի, չպատ կտրվում է։ Լավ, տեխնիկական խնդիրը հիմա լսեցինք, կփորձեն շտկել ամեն դեպքում։
Սուսաննա, տեսեք, թեկուզ մեր հեռուստադիտողն ասում է իշխանական թևից բերեք, որպեսզի այս հարցերին պատասխանը տա։ Նրանք կարող են այդ հարցերի պատասխանը ունեն։ Իշխանական թևը բնականաբար պետք է ունենա, եթե իշխանական թև ասելով ներկայիս իշխանությանը ի նկատի ունեմ, բնականաբար այս հարցերի պատասխանը ունեն, քանի որ կհիշեք, որ Զարուհի Բաթոյանի նախաձեռնությամբ այս տվյալները փոխանցվել գլխավոր դատախազություն և բացահայտվել, արդարադատության և առողջապահության նախարարությունը բավականին մեծ տեղեկություններ ունի, քանի որ իր անմիջական մասնակցությամբ այս ամենը ընթացել, և ինչպես նաև սոցիալական հարցերի և աշխատանքի նախարարությունը, բնականաբար այս երեք նախարարությունները անմիջական և պատասխանատուն են, և վերահսկողն են, և մասնակիցն են, բոլոր նախարարների կրիշեք, ես երբևէ չեմ ձեռնպահ մնացել այս նախարարությունների և այլ գլխավոր կարկառուն դեմքերի պաշտոնատար անձանց ներգրավվածության մասին խոսալ, բնականաբար նրանք ունեն լայն տեղեկատվություն և կարող են շատ ավելի լայն տեղեկատվություն տրամադրել հասարակությանը, եթե բնականաբար ցանկություն ունենան։ Ես անգամ տեղեկություն փոխանցեցի մի անձնավորության մասին, որին շատ բարձր պաշտոն են առաջարկել, ընդհոփ առողջապահության փոխնախարար կամ արդարադատություն, այս պահին հստակ չեմ հիշում, ինձ մոտ գրառումները առկա են, որը հրաժարվել է տեղեկությունները իմանալուց հետո, թե ինչ է կատարվում այդ նախարարությունում, և կարճ ժամանակից ավտովթարի է ենթարկվել շատ ծանր, և միայն բախտի բերմամբ է ողջ մնացել, քանի որ այստեղ չէր կարող իմ սուբյեկտիվ գնահատմամբ այս ավտովթարը բնականաբար սարկված է եղել, և սա առավել շատ նման էր մահափորձին։ Եվ այս անձը մինչ օրս չի ուզում իր մասին բարձրաձայնել և ընդհանրապես իր իմացածը, քանի որ նաև մինչ օրս արդեն մի քանի տարի է անցել ավտովթարից, այս մարդու առողջական վիճակը չի վերականգնում ամբողջությամբ, նաև հոգեկան խնդիրներ ունեցավ իմ տեղեկություններով։ Եվ այս ամենը, կարծես թե այս ամենի շուրջ պետք է քննություն կատարվեր, այս անձին պետք է թեկուզ փակ վկայի, թեկուզ օպերատիվ տեղեկատվության հիման վրա, հա, այսպես ձևակերպվել և քննություններ կատարվել, այնպես որ այս իշխանությունը այնքան լայն հարցերի կարող է պատասխանել, այնքան խորապես քննություն կատարելուն կարող էր ձեռնամուխ լինել և իհարկե վերահսկողություն իրականացնել, ամեն դեպքում նախարարության նախաձեռնությամբ է, նախարարի նախաձեռնությամբ է այս գործը սկսել, բացվել, կծիկը բացվել, և ինչի չէ, նաև դատախազությունը տեղեկատվությունը փոխանցում է որպես գլխավոր հաղորդում ներկայացող անձի կառույցի նախարարությանը։ Եվ բնականաբար ամբողջ այս կառավարության տիրապետության տակ գտնվող տվյալները այնքան հսկայական են և այնքան խորապես են բացահայտում այս ամբողջ մաֆիայի գործնեությունը, մաֆիայի շրջանակները ներգրաված անձանց, որ բնականաբար և նախկին իշխանությունները կարող են այսօր, որ փողոցը փակել են, կարևոր հարցերը թողած, այսինքն զբաղեցնում են ժողովրդին կարևորը անկարևորը բերելով առաջին պլան և կարևորի մասին կարծես թե մոռացության տալով, այնքան են խճճում, որ հանկարծ կարևորի մասին խոսք ու զրույցը կամ բարձրաձայնումը կորի այս ամբողջ աղմուկի մեջ, և նախկինները, և ներկայ իշխանությունները բնականաբար կարող են պատասխանել այս հարցերին, քանի որ այս և նախորդ իշխանության նախկին ներկայացուցիչները իրենց ընտանիքի քավոր սանիկ ընտանիքի անդամներ այսօր նաև ազգային ժողովում են որպես պատգամավոր, ունեն լայն հնարավորություններ որոշակի հարցեր բարձրաձայնելու կամ հետամուտ լինելու բացահայտելու, որի հնարավորությունը անգամ մենք չունենք։ Այս իշխանության նախկին նախարարը արդեն պատգամավոր է, կարող է հանգիստ կամ կառավարության ներկայացուցիչը, կարող են հանգիստ բացահայտել, կաշկանդող որևէ բան չկա, բացառապես ցանկության բացակայությունից։ Ուրցենք մեկ զանգել պատասխանել, որից հետո շարունակենք։ Լսում ենք ձեզ, դուք եթերում եք։ Լսում ենք ձեզ։ Լսում ենք ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ, Տիգին Մարի, ներողություն, ձեզ ակցություն, լավ չի, կտրվում ա, վարվում ա, չէ, դուք նկատել եք դիտ։ Ես նորից փորձեմ տեխնիկական, ամեն դեպքում մստերութին կապի խնդիր է, փորձենք այլ հեռախոսազանգի պատասխանել։ Լսում ենք ձեզ, դուք եթերում եք։ Լսում ենք ձեզ, դուք եթերում եք։ Եթե զանգահարում ես, լսում ենք ձեզ։
Ha, tăti, ma nereuțiun. Ies ești când vor este în testnumem talanis talanis în josum. Ies nur care vor țiune pasinian. Ies țiș mat șapi ca sarke vor încrel talan talanci. Vor ec Iran king talva meci. Iran part că ele la 1 miliard dolar. Bați et care vor țiun nachtineri jamana. Xanhing talva în capcum. Ele la cani 1 miliard dolar. Ies tu că hamimate care matematica տրությունից, տեսեք ինչ թալանչունչունը էլ ես 3-4 տարվան մեջ և ինչ են անում հայ ժողովրդի համար, են կոմից էլ Էդմոն Մարությանը և Սարկիս Կարապանին առաջվա լավ, ես ստիպված եմ ընդհատել, որտեղ մեր ժամանակը սահմանափակի ամեն դեպքում մեր հեռուստադիտողի հարցը հասկանալի է, միշտ թալանից են խոսել, դուք էլ եք միշտ խոսել եք այդ ապորինությունների մասին, այս գործն էլ ամեն դեպքում նախկին ժամանակներից է գալիս, հասնում ես, խոսելով, ասելով, ինչև ենք հասնելու։ Տեսեք, մի լավ ասասված կա, ասում է, գողը ամենաբարձրն է, գողում բռնիր գողին։ Սա շատ այսօրվա համար պարզ ճշմարտություն է։ Շատ ճիշտ է նկատել մեր քաղաքացին, երբևէ Հայաստանի Հանրապետության արտաքին պարտքը այսպես սրընթաց չի աճել։ Այսօր երեք նախագահների նախագահության ժամանակահատվածի և ներկայիս իշխանության կարճ ժամանակահատվածի, եթե համեմատենք մյուսների, հա, ամբողջ կառավարման ժամանակահատվածի հետ, այս կարճ ժամանակահատվածում կրկնակի Հայաստանի արտաքին պարտքը աճել է, ուր գնացին գումարները, ում վրա ծախսվեց։ Այսօր կհիշեք, նախկինում նաև բարձրաձայնել ենք զոհված և անհետ կորած զինվորների հասանելիք ամսական հատուցումները, որոնք 9 ամիս հետո, անգամ վերջին 9-րդ ամսին ծնողները բարձրաձայնեցին, բողոքեցին, որ չեն տրամադրում, ուշացնում են, հետո մեր բողոքներից հետո անմիջապես տրամադրվեց։ Այսինքն, այս արտաքին պարտքի հսկայածավալ աճի հետ մենք գոնե այսօր խնդիրներ պետք է չունենայինք, բայց ինչ են, ինչ ունենք, թե որ այս իշխանությունը այնքան բացահայտ և ցինիկ ձևով է թալանում երկիրը, անգամ Ռոբերտ Քոչարյանն է զարմանք հայտնել իր ասուլիսներից, հարցազրույցներից մեկի ժամանակ, շատ պարզ մարդու դեմքից կարող է իր կռահել, որ ոնց կարելի էր այսպես բացահայտ թալանել և պատասխան չտալ, բա մենք ինչի էինք մեխանիզմներ մշակում, գլուխներս ծանրաբերում, կարելի են ընդամենը գնալ և բյուջեից վերցնել և ոչ մի պատասխան։ Ասենք կառավարությունում չքննարկել բյուջեից վերցրած գումարների նպատակային նշանակությունը, ասել դա փակ է, փակ տեղեկատվություն է, և չմեկնաբանել, թե ինչի համար, հա, այս պատճառաբանությունը, արտաքին պարտքը ավելացնել և չպատճառաբանել, ինչի հիմա վրա է, ուր է ծախսվել այդ գումարները, ինչ նպատակով է վերցվել, և ընդհանրապես բազմիցս խոսվեց այս իշխանության թե Հայաստանի Հանրապետությունում և թե արտերկրում ձեռքբերված գույքերի մասին, հանգստի գոտիների և այդ անհամաչափ մեջ շռայլ ծախսերի մասին։ Ոչ ոք չհերքես, կարծես հենց այդպես էլ պետք է լիներ, սովասները երբեք չեն կշտանում, ես մի չգիտեմ այլ անձինք նախկինում ասել են թե չէ, բայց ես այն համոզմունքին եմ, որ եթե մարդու արմատները սոված են, այդ մարդը երբեք և ոչինչից չի կշտանալու։ Նման մարդուն միշտ ասել եմ և կրկնելու եմ, սոված մարդուն երբեք լիքը սեղանի շուրջ պետք է չթողես, հենց թողեցիր դու ես սոված մնալու, որովհետև նրանք ուտելուց չեն կշտանում, մեր իշխանությունները 33 տարի ուտելուց չեն կշտացել։ Այսօր էլ սրանք փորձում են իրենց լափամանը պահպանել, նախորդները ուզում են վերադառնալ լափամանի շուրջ։ Ոչինչ չի փոխվել։ Եվ չեմ կարծում, ինչ պետք է լինի, ինչ նվիրյալ անց պետք է լինի, որ գա իշխանության և այս նույն պատկերը չունենանք։ Ես նայում եմ ու ինքս ինձ համար չեմ կարող ասել, ով պետք է լինի։ Այդ հարցի պատասխանը անկեղծ կլինեմ, ես ինքս ինձ համար չունեմ։ Եվ այս թալանը, տուգանքների անհամաչապ ավելացումը, թե արագաչափեր ես տեսանկարահանող խցիկների տուգանքների բարձրացումը, ճանապարհային ոստիկանության տուգանքները, հարկային դաշտը, սնունդի թանկացումը, գյուղացիների նկատմամբ այս անկանխիկ վճարումների գործընթացների ներդրումը, տարբեր ու այսպես մենք նայում ենք, որ ժողովրդի բեռը ավելանում է, սա թալանի եւս մեկ փուլ է, արտաքին պարտքը ավելանում է, երկրի մեջ ոչ մի դրական փոփոխություն չի լինում, ընդհանրապես ինչ որ սոցիալական ծրագրերի շրջանակներում
նեղ շրջանակներին հասարակության ինչ-որ սենց օգնություններ են ավելացնում, կարծես թե այս օգնությունները կաշառքի նման լինեն, այսինքն մարդու բերանն են փակում, այդտես ես այս սա արեցի, բայց ես Թալանի համատեքստում եւ որ գնահատում եք, այդ սոցիալական ծրագրերը անգամ լումա չեն կազմում, դա նույն բանն է, որ երեխային 200 դրամ տաս ուղարկես խանութ իրան խաչապուրի գնելու, սա է այս համեմատությունը, եւ այս Թալանի մեջ գողը գորում է բռնեք գողին կամ թալանողը գորում է թալանել են, հարգելի սկսեք ձեզանից, եթե խոսում եք թալանից, սկսեք ձեզանից, բացահայտ դրեք ժողովրդի աչքի առաջ, հրապարակեք, արտաքին պարտքը որ բերել եք, կոպեք առ կոպեք, ոնց որ Փաշինյանն ասում էր, կոպեք առ կոպեք հետ ենք բերելու, կոպեք առ կոպեք դրեք ժողովրդի աչքի առաջ, հրապարակեք, արտաքին պարտքը որ ավելացել է, ինչ է կարել, խնդրում եմ չլղոզեն ասֆալտների տակ, այդ ասֆալտների գինն էլ գիտենք, ասֆալտից լափացի գինն էլ գիտենք։ Սուսանա, մենք շատ զանգեր ունենք, փորձենք մեկ զանգերը պատասխանենք, լսում ենք ձեզ, դուք եթերում եք։ Օրինակ ինչ-որին, օրինակ շատ երկար ժամանակ COVID-ը եղավ, պատերազմ եղավ, 44 օրվա պատերազմ եղավ, եւ Ղարաբաղին այդքան ծախսեր արեցին, եւ այդ շատ հսկայական ծախսեր էր պահանջում, եւ հիմա որ ներքին դավաճանները այդքան ցույցեր են անում դրանց փոլիսներին եւ այդ ոստիկաններին փողապետ, եւ տեսնում եք ինչպիսի դաժան ճակատագիրը ձեռնվել մեր, ասենք էս Փաշինյանը որ կա, շատ մեծ ծախսեր պետք են, պետք է եղել, եւ նրանք ժամանակին որ ասենք հիներ կենտրոնները տարբեր ունեն, նրանք ժամանակի խաղ ժամանակ են եղել եւ կարողացել են ինչքան կարողացան են թարան, բայց մեր յուրը չի մանում որ ինչքան են Ղարաբաղի, քանի միլիարդներ են ծախսել որ կառուցեն, վերակառուցեն, եւ COVID-ի ժամանակ ինչքան փողեր են ծախսել, COVID-ի դեղերը ստանալու։ Լավ, շնորհակալ ենք զանգի համար։ Ամեն դեպքում մեր հեռուստատիտողի հարցը հետեւյալն է, մենք հաշվի չենք առնում որ եղել է COVID-ը, եղել է պատերազմը։ Ասամ, ուրեմն սկսենք բանակից, հա, նախկինների խաղաղ ժամանակ։ Պաշտպանության նախարարությունը միշտ էլ ասել եմ, ես ինքս էլ քրեական գործով նյութեր տրամադրեցի հսկայածավալ այս կառավարությանը դեռևս, եւ որ այսօրվա падգամավորները վարչապետի խորհրդականներ էին, կհիշեք այն 10 միլիարդի 10 միլիոն դոլարի բացահայտումը, պաշտպանության նախարարությունը միշտ թալանվել է, դա պաշտպանության նախարարությունը բոլոր ժամանակների դանայան տակառն է, ում շերեփը ինչքան հասել տարել է, և այս հանգամանքներում խոսել, որ խաղաղ պայմաններում ծախսել են, չեն ծախսել, նախ ինչքան բերել են, 10-ից տարել են, Արցախյան պատերազմի ժամանակ 44 օրը, այո, բավականին գումարներ ծախսվեցին, բավականին գումարներ մղսվեցին, այն զենքերը, որ տարան լցրեցին եւ նվիրեցին Ադրբեջանին, ուղակի նվիրվեցին, տեսագրությունները մենք տեսանք, թե ինչ զենքեր, ինչ տանկերզին տեխնիկա, զրահատեխնիկա նվիրվեցին ուղակի, դրանք բնականաբար մեր բյուջեից դուրս եկավ, բայց ինչքան գումարներ մտավ Հայաստանի Հանրապետություն, որ պետք է գնային ըստ էության պաշտպանության նախարարության ծախսերի, պետք է գնային այդ օգնությունների, ամեն ինչ արվում է, բայց դրա մասին բարձրաձայնել պետք չէ, օրերս այն նման հայտարարությամբ նահանդես եկավ Պետրոս Ղազարյանի հյուրներ, այնպես որ ասում էր, մենք ոչ ենք գալու նստենք ասենք սա ենք անում, նա ենք անում, նա ենք անում, բնականաբար պաշտպանության նախարարությունում ընդհանրապես ես էլի եմ ասել, որ պետության մեջ կան հարցեր, խնդիրներ եւ գործողություններ, որոնք առհասարակ պետք է չբարձրաձայնել, բայց նախկիններն էլ չէին բարձրաձայնում, պարզվեց, ինչ պարզվեց, որ ոչ թե չէին բարձրաձայնում, նախկինների ժամանակ չէին կարող նույնիսկ գնալ կամ Սերժ Սարգսյանի տան դիմաց ակցիա կազմակերպել կամ Ռոբերտ Քոչարյանի, չէին կարող, սա գիտեք ոնց, սա այս ամբողջը շատ ճիշտ պլանավորված կազմակերպված է իրենց կողմից, եթե կտեսնեք սցենարների մեջ անգամ տարբերություն չկա, նույն գծագրած, նույն սցենարիստի կողմից, գուցեև զելացել են վճարել սցենարի մեջ որևէ փոփոխություն կատարել, Սուսանա, այս սցենարը, որ մտնում են առողջապահության նախարարության շենք եւ նախարարի ոտքերի առջև զոհված մեր երեխաների մասունքների նկարներն են շպրտում, դա էլ է սցենարի մեջ մտնում, տեսակ ես չհասկացա այդ վիճակը, եթե այն падգամավորները, որոնք այդպես իրենց կոտորելով մտան առողջապահության նախարարի, եթե տեսանք որ ոստիկաններն էլ ոչ մի գործողություններ այդպես
շատ խաղաղ, շատ հանգիստ։ Նախ պատգամավորների նկատմամբ չեմ կարծում, որ կարող էին ինչ-որ կոպիտ կոշտ գործողություններ իրականացնել, հենց այդ փաստն էլ օգտագործեցին, բայց եթե պատգամավորները մտել էին առողջապահության նախարարի մոտ, ինչ-որ բարձրաձայնելու նրա անհարգալից վերաբերմունքը մեր զոհված զինվորների թեկուզ մասունքների նկատմամբ, այդ նկարները, չնայած ես կադրը փորձեցի բանանեմ, տեսնեմ այնտեղ արդյոք նկար կա թե չէ, տպավորություն էր, որ սպիտակ թղթեր էին, չեմ կարող հստակ նկարներ եղել են եւ իրենք չեն հերքում, որ դրանք նկարներ են շպրտել գետնին, եթե դուք հարգողն եք, նայել չհարգողը, գետնին շպրտելը ո՞րն էր, շպրտեիք դեմքին ընդհուպ, չնայած ես դա էլ չեմ խրախուսում, բայց զովացի կամ մասունքի նկարը գետնին շպրտելը նախարարի ոտքերի տակ, դա ի՞նչ էր նշանակում, դրանով ի՞նչ էին ուզում ասեին, նախարարը ո՞վ է, որ զովացի նկարը շպրտես ոտքի տակ, նա այդքան արժանապատվություն ունի, ինձ համար չունի։ Եթե համացանցում տարածվեց նաև Անահիտ Ավանեսյանի եղբոր լուսանկարը, որը զոհվել է հենց պատերազմի ընթացքում եւ բավականին հարգված հրամանատար է եղել։ Ես չեմ տեսել անկեղծ ասած եւ աշխատում եմ իմ ժամանակը չծախսել այս բամբասանքների, այս անիմաստ քաշքշուկների։ Այդ բամբասանքներին անդրադարձան նաև զոհվածների ծնողները։ Զոհվածների ծնողներն էլ թողված են։ Անդրադարձան, բայց եթե Անահիտ Ավանեսյանը ընդհանրապես որևէ առնչություն ունի իր զոհված եղբոր հետ, որևէ թեկուզ մի կաթիլ հարգանք ուներ իր զոհված եղբոր նկատմամբ կամ հիշատակի նկատմամբ, արդյոք նա թույլ կտար, որ զովասների դիերը կամ մասունքները շպրտվեին պոլին։ Բայց ինքն էլ չէր իմացել այդ ամենը, շատ արագ կատարվեց եւ հենց դեռ։ Գիտեք ոնց, ես չեմ կարծում, որ ինքը, եթե ինքը չի իմացել, տեղեկացված չի եղել զովասների եւ մասունքների պահման պայմանների մասին, դա իր թերացումն է։ Շարժուն էլ այդ ամենը վերցրած դրոշակի նման։ Դա բացառապես իր թերացումն է։ Եթե մենք չունեինք նման պայմաններ, դա էլ պետք է նախարարության աչքից չբերի։ Հարցերը այսպես պետք է լուծվեն։ Ես չեմ կարծում, որ հարցերը այսպես պետք է լուծեն։ Միշտ ասել եմ եւ հիմա էլ եմ կրկնում, հարցերը, այս հարցերը փողոցում չեն լուծվելու։ Այս դերասանական խաղերով շեղում են իրական ճանապարհից։ Լավ, եթե հարց եք լուծում, ինչի դիպուկ կետին չեք խփում, հարցը չեք բարձրացնում։ Ռուսաստանից պատվիրակություն եկավ, Բագնայի կանգնեիք, դեմները փակեիք, ասեք, գիտեք ինչ, այսքան բազմահազար ժողովուրդ մանդատ չի տալիս այս իշխանությանը Հայաստանի Հանրապետության անունից հանդես գալու, թույլ չտայիք, որ պատվիրակությունը մի քայլ առաջ դներ, միչև չլսեր ձեր պահանջները, միչև չհասկանար, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին, ընդդիմության շարժում կոչված շարժումը, դեմ է այս կառավարության ձեռնարկած գործընթացներին, դեմ է այս կառավարության առաջ բերած օրակարգին եւ այն փաստաթղթերին, որը ստորագրում է։ Այսօր գլխավոր դերակատարումը այս գործընթացին, դեմարկացիա, դելիմիտացիա եւ այլն, գլխավոր դերակատարը Ռուսաստանի Դաշնությունն է, որ երկրի 3-րդ, 4-րդ, 7-րդ կարևորություն ունեցող երկրի պատվիրակության դեմ ցույց անելը, ճանապարհ փակելը, բղավելը, չգիտեմ, պլակատներ պարզելներ կարևոր, թե Ռուսաստանի Դաշնության պատվիրակության, որտեղ են հարցը բարձրացրել, որ կենսական նշանակություն ունեցող հարցի լուծումն են առաջարկել։ Ես բան չունեմ ասելու, փողոցում տեսնում ենք մարդիկ, որ ոչ մի իշխանության, ոչ մի կուսակցությանը չեն հարում, չեն սատարում, բայց մարդիկ անկեղծ դուրս են եկել հարցի լուծում ստանալու, որովհետև տեսնում են, որ երկիրը իրոք կորցնում ենք, օր-օրի մենք մեր երկիրը կորցնում ենք, դառնում ենք գաղութ, բայց արդյոք այս առաջատարները, հա, ովքեր դրոշակակիրներ են, արդյոք բավարարելու են այդ մարդկանց պահանջները, ակնկալիքները, թե եւս մեկ անգամ հիասթափության ալիք են բարձրացնելու, որ այն ժամանակ, որ իրենցից հետո եւ որ փողոցը կմաքրաս, արդեն որևէ մեկը դուրս կգա եւ կփորձի իրականում հարց լուծել, անգամ նրան չվստահեն, անգամ իրենց տեսած հարցի լուծմանը չվստահեն, իսկ հարցերը, որ ունեն լուծումներ, դա միանշանակ է։ Ուղղակի այսօր ինչ են անում, վերցնում են մի հատ հարց են բարձրաձայնում, էական նշանակություն ունեցող փաստերը մեջից հանում են, միանշանակ, որ դա և դատախազության կողմից է մերժվելու, և դատարանների կողմից է մերժվելու, այ և որ դու նույն հարցը բարձրացնես արդեն կոնկրետ փաստական հանգամանքներով, դատախազությունը դրոշակ սարքած օրինական ուժի մեջ մտած որոշումը, ոնց որ Նիկոլ Փաշինյանի դեպքում եղավ 2-3 տարի առաջ,
թափահարելու է աչքի տարաջ, ասի մենք այդ հարցով կարճված, չհարուցված քրեական գործի օրինական ուժի մեջ մտած որոշում ունենք։ Սա է մեր ողբերգական իրավիճակը։ Մեզ բոլորիս շեղում են օրակարգային գլխավոր հարցերից, կարծես թե բարձրաձայնում են այդ օրակարգային հարցերը, բայց լուծումը այդ հարցերի լուծման, իրական լուծման հետ չի համապատասխանում։ Նրանք լուծումներ չեն առաջարկում, ընդամենը գորգորում են, բարձրաձայնում են։ Ես անցած անգամ եմ ձեր տաղավարից ասել, թող գան, նստեն ու ասեն, այս հարցի լուծումը մենք այս ճանապարհով ենք տեսնում, այս մեխանիզմով ենք տեսնում։ Եթե դուք նրանց մի հատ տենց հարց տաք, նրանց պատասխանես, դուք ուղղակի հնարավորա որ ուղեղի ցնցում ստանաք, որովհետև մարդ հոգե խանգարման է հասնում այդ աստիճանի անիմաստ պատասխաններից։ Չի կարելի երկրի կորստի մասին, երկրի անվտանգության մասին խոսել, իշխանափոխության մասին խոսել եւ այլ կարեւոր հարցերի մասին ու լինել այդքան անպատասխանատու սեփական ժողովրդի առաջ։ Ուղղակի մեր ժողովրդին տանում են կատարյալ հիասթափություն։ Այսքանը։ Փորձենք մեկ զանգել պատասխանել, որից հետո ամփոփենք։ Լսում ենք ձեզ, դուք եթերում եք։ Լսում ենք ձեզ, խոսեք մեզ հետ հեռախոսով։ Հարգելի հայրենակիցներ, խնդրում եմ հեռախոսով խոսեք մեզ հետ։ Հերուստացույց հեռու գնացեք, լսում ենք ձեզ։ Այո, բարև ձեզ, տիկին Մարի, ներողություն, քանի անգամ զանգ եմ խփել, ձեր ձայնը չեմ լսում, բայց ուզեմ ասեմ ձեր հույրին, որ կարծես Փաշինյանի կոմից է ուղարկված էս տիկինը և խոսում է այդ ժողովրդի համար, և ընդդեմատերները եկել են դուրս և մարդկանց ձայն ուզում են լսացնել Հայաստանի ժողովրդին, որ ինչ է պատահում Հայաստանում, այն կոմից էլ Էդմոնդ Մարոկյանը։ Լավ, հասկանալի է։ Պատասխանեմ հյուրի հարցին, հյուրին, մեր հյուրը միշտ մտածում է, որ եթե ինչ-որտեղ օբյեկտիվ քննություն ենք կազմակերպում, քննարկում ենք կազմակերպում եւ փորձում ենք գնահատականները այնպես տալ, որ քանի դեռ պարզված չէ, մեր հայտարարությունները չլինեն կեղծ, ամեն դեպքում մեկ րոպե ժամանակ ունենք, Սուսանա։ Ամեն դեպքում կարծում եմ հյուրը, եթե ձայնը կտրված չլիներ, լսած լիներ ամբողջ հաղորդումը, նման կարծիք չէր հայտնի։ Ամեն դեպքում ինձ համար կարևորը կենսական շահն է Հայաստանի Հանրապետության և հայ ժողովրդի։ Քոչարյանի խոսքում կլինի ճիշտ արտահայտություն, ճիշտ դիտարկում, ես դա բարձրաձայնելու եմ։ Փաշինյանի խոսքում լինի ճիշտ դիտարկում, ես դա բարձրաձայնելու եմ։ Այսինքն ես չեմ մտնելու անհեթեթության դաշտ երբևէ։ Կա օբյեկտիվ իրականություն, պետք է բարձրաձայնել, կա հարցի ճիշտ լուծման տարբերակ, դա պետք է ընդունել և գնահատել։ Եվ չենք կարող դա մեկնաբանել, վայ, աբսուրդի դաշտ ես չեմ մտնելու։ Շնորհակալություն եմ հայտնում Սուսաննա, ինձ հուշում եմ, որ մեր ժամանակը մոտեցել է ավարտին։ Հայգելի հայրենակիցներ, այսօր այսքանով ավարտում ենք, հետևեք զարգացումներին, մնացեք խաղաղությամբ։